2018 թվականի այսպես կոչված Թավշյա հեղափոխությունը կարծես պետք է վերջ տար ավազակապետությանը եւ համակարգային կոռուպցիային։ Շատ արագ երկրում ձևավորվեց մի նոր ավազակախումբ, որը ստեղծեց երկրի համակարգային թալանի բավականին արդյունավետ աշխատող սխեմաներ։ Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը, Ալեն Սիմոնյանը, Սուրեն Պապիկյանը, Տիգրան Ավինյանը եւ Արայիկ Հարությունյանը կազմել են հրաշալի 6-յակ ավազակախումբը, որի գլխավոր գործը դարձել է պետական իշխանության դծակների չարաշահումը իրենց եւ իրենց յուրայինների հարստացման նպատակով։ Թալանի գլխավոր սխեմաներն են դարձել բիզնեսի ռեկետը, կառավարության արտոնություններ ՔՊԻ եւ Իմ Քայլ հիմնադրամի ֆինանսավորման դիմաց սխեմայով։ Հայաստանի եւ Արցախի աղետալի պարտություններից հետո պատահել է, որ ինձ մոտեցել են փողոցում եւ ասել. Փաշինյանը թեև տգետ է միջազգային հարցերում, բայց ընդունեք, որ նա գոնե ազնիվ է եւ այլևս երկրում կոռուպցիա չկա։ Այդ մեծ հեքիաթի վերջն է եկել։ Իրականում հեղափոխական տղերքն ու աղջիկերքը վաղուց արդեն ստեղծել են սեփական ավազակախումբը, որն արդեն բացահայտ զբաղվում է պետական իշխանությունը օգտագործելով սեփական հարստացման համար։ Կոռուպցիոն բուրգի հիմքում կանգնած է թատերական ներկայացմամբ իբր ամուսնալուծված, բայց իրականում հանցավոր կլանը կառավարող զույգը՝ իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի։ Նրանք ստեղծել են կոռուպցիոն մի մեխանիզմ, ըստ որի երկրի խոշոր ձեռնարկատերերը ստանում են արտոնություններ կառավարության կողմից, փոխարենը մուծումներ կատարելով Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ Իմ Քայլը հիմնադրամին։ Այս կոռուպցիոն սխեմայի մեջ 2023-ից 25 թվականներին ստացած արտոնությունների քանակով եւ գումարային չափով առաջատարներն են Սամվել Ալեքսանյանին եւ Տարեն ու Միքայել Վարդանյաններին պատկանող բիզնեսները, որը կազմում է 3 տարում տրամադրված բոլոր արտոնությունների մի ամբողջ 35%։ Ընդ որում ամենախոշոր 24 միլիարդի արտոնությունն է տրվել հումքի ներմուծման համար, որը նախատեսվում է օգտագործել շաքարի արտադրությունում, օգնելով Սամվել Ալեքսանյանին պահպանել շաքարի ներմուծման չարաբաստիկ մենաշնորհային դիրքերը։ Փաշինյանի ստեղծած ավազակախմբի երկրորդ էշելոնում տեղավորվել են Ալեն Սիմոնյանը, Տիգրան Ավինյանը, Սուրեն Պապիկյանը, Արայիկ Հարությունյանը, որոնց հանցավոր կոռուպցիոն սխեմաների մասին կլսեք հաջորդիվ։ Հունիսի 7-ին ձեր օգնությամբ արմատախիլ կանենք կոռուպցիոն համակարգը Հայաստանում։